Թորգոմ, ես քեզ արգում եմ, համար կասեմ ոնց կա։ Ես չեմ եկել քո մոտ, որ շավոյից խոսամ, ոչ էլ իմ։ Ես ստեղ եմ ապագայից խոսալու համար։ Անկախ նրանից ով է խփել շավոյին, նա բոլորիս լավություն արե։ Վերջի 10 տարվա ընթացքում շավոն մենակ իրա բիզնեսների մասին էր մտածում, ինչքան անարժան կար, վերեշ անել էր կողքը ու վլաս տվե։ Ես մտադիր եմ փոխեմ այդ ամեն ինչը ու հին կարգերը նորից հաստատեմ։ Դրա համար ինձ քո օրհնությունն է պետք։ Գնահատում եմ անկեղծությունդ, բայց ես իմ որոշումը չեմ փոխի։ Ու դրա համար երկու պատճառ կա։ Շավոյին խփել են առանց մեր դաբրոյի, այդ կարմիր գիծը։ Երկրորդ, ես սեղան չեմ նստի մեկի հետ, ով աղջիկը բռնաբար է ու սպան է։ Շավոյին խփողը Իրանը կստանա այդ ժամանակի հարցը։ Ինչ վերաբերվում է Բեկին, ես իմ ձեռով գլխից կթողեմ, եթե հաստատվի իրա մեղավորությունը, չկասկածես։ Նա մեղավոր է, Ռաֆ։ Այդ գիտեմ ես ու գիտես դու։ Ես ոչ մի բան չգիտեմ։ Դու մտածում ես, որ տղերքը պռոստը տակ են որոշը Բեկին խփեն։ Նրանք սկի ծիտ չեն սպանել կյանքում, բայց այսօր զենքերը վերցրել են ու դուրս են եկել քաղաքի ամենամարդակեր մարդկանց դեմ։ Ու այդ ինչ է նշանակում, որ 100% չէ, 1000% վստահ են։ Ես ոստիկանությունում վերևները մարդում եմ։ Այդ թեմայով խոսացել եմ հետը։ Երկար բարակ հարցոփորձ եմ օրը։ Ու Բեկի դեմ ոչ մի բան չկա Թորգոմ։ Այդ չի նշանակում, որ 100%-ով անմեղ է։ Բայց չի էլ նշանակում, որ կարանք դեմ տանք պատին, չէ՞։ Առանց պատճառի, առանց հիմքի։ Ու վաբշե, ես հարցը լրի ուրիշ լուծում կունենար, եթե այդ ջահելները չխփեին Ջանոյին։ Քո պատասխանը ինձ չի բավարարում։ Եթե մենք վաղը չհավաքվեցինք ու որոշում չկայացրեցինք, քաոս առաջանալու, ինչքան աբիժնիկ ու դուխավիկ կա, փորձելու են իրանց ձևերով հարցերը լուծեն, որովհետև գլխներին մարդ չկա։ Ու վաղը մեր համար ավելի բարդ է ալնելու Թորգոմ։ Հավաքվեք, որոշեք, բայց առանց ինձ։ Եթե դու հավաքին ներկա չեղար, այդ հարցերը առաջացնելու մարդկանց մոտ։ Իրանց պրոբլեմն է, եթե իսկապես որոշել ես վերականգնել հին կարգերը, ու ես բեսպրիձելի դեմ պայքարես։ Ես քեզ չեմ խանգարի, բայց եթե դու գնացիր Շավոյի ճամփով, մենք պրոբլեմ ենք ունենալու։ Ես քեզ հասկացա։